Double 7. Kes Hasaneli, du Hasaneli. Հարգելի գործընկերներ, խնդրում եմ պահպանել լռություն։ Ես Լիլի Մորտոս, երկար զննելով եւ մոնիտորինգի անցկացնելով Երևան քաղաքի անցած ճանապարհը, հստակ որոշում եմ կայացրել, որ դնում եմ իմ թեկնածությունը եւ դառնում եմ Երևանի քաղաքագետ։ Խերիխիկ, ողջունում եք ինձ գաղափարը։ Չէ։ Ուղղակի կյանքումդ առաջին անգամ ասենց երկար գրական բառերով նախադասություն ասացի։ Դրավար եք ծածկած։ Լիլի, հա, քաղաքագետ թե քաղաքապետ։ Բայց ո՞մա ի՞նչ տարբերություն։ Էսքա երկար նախադասություն ասացի, միած խալարեցի դրանքը, պա։ Լիլի, միած հանգստացի, հա, ի՞նչ քաղաքապետ։ Երեք գիտեք, ինչ լավ կլինի, գիտեք Երևան քաղաքի համար ինչ հետաքրքիր բաներ եմ մտածել, ես հավես բաներ։ Լիլ, բայց ոչինչ, որ դու կապանի գրանցում ունես։ Ա, ոչինչ։ Լիլի, քեզ ով պիտի ընտրի բացի ընկերոջիցը։ Դոմա, ինչ ես տենց ասում։ Գիտես ինձ ինչքան մարդ կընտրի։ Գիտես կապանում ինչքան դասարանցիներ ու բարեկամներ ունեմ, որ ինձ կընտրեն։ Լիլի, դու գոնե գիտես Հայաստանը քանի մայրաքաղաքա ունեցա։ Իհարկե, ոնց չգիտեմ։ 12. Մոլոդեց։ Իսկ կարաս թվարկես։ Իհարկե, ոնց չեմ կարա։ 1, 2, 3, 4, 5, 6։ Այս խելքով հաստատ կդառնաս քաղաքապետ, Լիլի ջան։ Բա երեխեք, փոխանակ ինձ, ոգևորեք, նեղացնում եք։ Էլուր ոգևորեն, առանց դա նա ինչքան էս ոգևորված։ Երեխե, գիտեք ինչքան լավ բաներ եմ մտածել։ Լավ, ասա տեսնենք ինչ ես մտածել։ Տեսեք, այնպես կանեմ, որ կվերանան բոլոր պրոպկաները քաղաքում։ Այդ ոնց ես անելու։ Բոլոր մեքենաները կծախենք։ Համենամագները լավ բարձրացել ա, գիտեք, չէ՞։ Լիլի ջան, ես պրոպկաները վերանալու ավելի լավ տարբերակ կարող եմ առաջարկել։ Ապա, ապա։ Դու պրոստա ավտո չես քշում։ Հավատա լիքը պրոպկա կվերանա։ Սենց է կանում, որ մեր մեկը երկու չի դառնում, երեխեք։ Վայ, Լիլի, ինչի քո մեկը նորա 5 դարձել։ Լիլի ջան, այ որ ես մասնակցեմ քաղաքապետի ընտրություններին։ Զառա, հանգստացի, դու չես կարա մասնակցես, դու էլ Աբովյանի գրանցում ունես։ Երեխեք, օրինակ այնպես կանեի, որ բոլոր գետնանցումների շարմանոցները կփակվեն։ Չանես, Լիլի։ Տենց որ անես, Մաշան հաստատ քեզ չի ընտրի։ Բայց Մաշան էլ չընտրի ինձ, մի ձայն ա էլի։ Ի՞նչն ա մի ձայն։ Գիտես ի՞նչ քանակ ես կորցնում։ Հայ Լիլի, հանգստացի, ես Պալուբոմը քեզ չի ընտրելու։ Ինչի՞։ Դե միչև զարթնի այդ օրը գնա հասնի, ընտրատեղամաս ժամը 8-ը անցնելու է, ընտրությունները պրծնի։ Երեխեք, մետրոյի կայարանները շատացնելու եմ։ Վաո, բրավո, այդ պետք է անել, կայարաններ պետք է շատացնել։ Հա, որ նստես մետրո, գնաս մոլ, հետո գնաս մեյքափի, հետո գնաս ընկերոջս տուն։ Լիլի, այդ շատ լավ բան ես մտածել, եթե իմանամ կայարանները շատացրել ես, ես հաստատ քեզ կընտրեմ։ Մաշա, ինչ մի տենց ոգևորվեցիր, դու մեկ այն ժետոնը կցելու տեղով չես կարա անցնես։ Ես ուզեցի ստվել եմ, կծրվես այն մետրոյի ժետոն։ Լիլի, դու ընդհանրապես մետրոյից օգտվում ես։ Չէ, հետաքրքիր չի, միշտ նույն երաժշտությունն ա, հաջորդ կայարանը, երիտասարդական, չիկ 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 Լավ եկեք Լիլի, սիրտը չկոտրենք երեխեք, հրասա տեսնեմ էլ ինչ ես մտածել։ Հա, էլ ինչ եմ մտածել երեխեք, ուրեմն միացնելու եմ գազանանոցը ցիրկին։ Ինչի համար։ Ոնց ինչի համար, որ դառնա գազան ցիրկ։ Տիրոպե Լիլի, իսկ առաջ տված բալկոնների մասին մտածել ես արդյոք։ Իհարկե, քանդել եմ բոլոր առաջ տված բալկոնները։ Դու նախ եւ առաջ քո առաջ տված բալկոնը քանդել, հետո անցի մնացածներին։ Երեխեք, դրսում այդ բոլոր փոխհավաքողներին սենց հավաքելու եմ մի տեղ, սենց որ իրանք մի տեղ լինեն, էլի։ Չի ամա։ Դե որ մաչիկ ուզենան փոխտան, գնան այդ մի տեղը տան, չէ՞, թե չէ սենց քաղաքում տարբեր տեղեր կան, դա ճիշտ չի, բա։ Լավ, իսկ եթե լուրջ, ինչ որ լավ բան մտածել ես, Լիլի։ Հա, մտածել եմ։
բոլոր գարաժները քանդելու եմ, տեղը սարքեմ, խաղահրապարակներ։ Չես կարա։ Ահ, ինչի որ մնացածը ասում են կարա։ Ինչ եմ անելու, կաֆեներ կան, որոնք պարտադիր փակելու եմ, այո։ Ինչի, սխալ տեղա կառուցված։ Չէ, սպասարկումը վատնամ ու անիմաս թանկ։ Դիլի ջան, բայց ես սենց որ նայում եմ, դու ավելի շուտ կդառնաս Դուբայի քաղաքապետ։ Ընդեղ ավելի շատ ես լինում, քան ստեղ։ Երեխեք, լավ էլի, վայ, մի քիչ ինձ ոգևոր եք, վայ, բոլոր հասարակական բաներում, զուգարաններում կամերաներ եմ դնելու, որ մարդիկ չկեղտոտեն։ Մարդիկ ոչ թե չեն կեղտոտի, լիլի, չեն օգտվի։ Բոլոր սվետաֆորների գույները փոխելու են։ Այսինքն, տեսակելու է մի գույն, կանաչ գույն, որ կարմիրի տակով չանցնեմ։ Երեխեք, բայց Լիլին, որ ընտրություններին մասնակցի, մի բան լավ կլինի։ Ինչը։ Ընտրությունները կանցնեն թափանցիկ։ Բարի ձեզ, անբավեր քվեաթերթիկներ։ Ողջույն կոմունիստական կուսակցության առաջնորդ։ Հիմա ինչ հարցով եք, սենց մտահոգված։ Լուիզա, որոշել եմ իմ քաղաքապետի թեկնածությունը դնեմ։ Է, Լիլի, ինքը տենց չի հասկանա։ Լուիզ ուզմա դառնա Էրեբունի ամրոցի քաղաքագլուխ։ Հա, լուրջ, Լուիզ, գիտես ինչքան լավ բաներ եմ մտածել Երևան քաղաքի համար։ Օրինակ։ Օրինակ, կլուծեմ բոլոր թափառական շների հարցը։ Վայ, շատ լավ բան ես մտածել, Լիլի ջան։ Հենց իմ կողքին կանգնածից ես սկսի։ Դու ինձ կընտրես, Լուիզ։ Լուիզ, հիմա տենց բան կանտրություններ ա էլի կոչվում, ձեր ժամանակների նման ժառանգաբար չի։ Լիլի ջան, մի առաջարկ ունեմ։ Այո։ Որ դառնաս քաղաքապետ, առաջին հերթին լուծի Երևանի լուսավորության հարցը։ Ինչի՞։ Դե մեղք այս ժողովուրդը, գիշերը մթին դուրս ա գալիս, քեզ տեսնում լեղաճակ ա լինում։ Աղջիկներ, բարև ձեզ։ Բարև։ Կարջան, որոշել եմ քաղաքապետի թեկնածությունս դնեմ։ Ինչ կարծիք ես։ Ոո, շատ լավ բան ես որոշել, Լիլի ջան, շատ լավ բան ես որոշել։ Հա, գիտես ինչ լավ բան եմ։ Մենակ դու ես պակաս։ Գիտես ինչ լավ բան եմ մտածել, Կարջան, էդ էլ։ Հա, ինչ ես մտածել։ Շատ լավ բան ես մտածել, ասում։ Հա։ Ինչ կընտրես, Կար։ Ես քեզ չեմ կարող ընտրեմ, Լիլի ջան, որովհետև ես Չարենցավանի գրանցում ունեմ։ Հա, Կար, իսկ քո կարծիքով ես Չարենցավանում ձայներ կհավաքեմ։ Ձայներ չգիտեմ կհավաքես թե չէ, բայց ձեներ, սուլոցներ, բան, դες կհավաքես հստակ։ Նենց որ գնացեք պատրաստվելու, երեխեք ջան։ Արի, արի։ Լավներ։ Կար։ Կար ջան։ Հա, Մաշա ջան։ Կար ջան, գիտես, եթե դու հանկարծ որոշես քո տեխնոցունը դնես, ես իմ ձայնը կտամ քեզ։ Շնորհակալ եմ, Մաշ ջան, բայց ոնց ես ինձ պատկերացնում քո ձայնով քարոզ արշավի ժամանակ։ Մերսի, լավ, գնա պատրաստ։ Ամերիկայում բնակվող մեր սիրելի հայրենակիցներ, սեպտեմբերի 15-ին եւ 17-ին կայանալիք Women's Club-ի համերգի տոմսերը ամբողջությամբ սպառվել են, ինչի համար շատ շնորհակալ ենք ձեզ։ Բայց, քանի որ ցանկացողները շատ են, որպեսզի ներկա գտնվեն Women's Club-ի համերգին, մենք եւս երկու համերգ ենք ավելացրել՝ սեպտեմբերի 22-ին եւ 24-ին Pasadena-ի AGBU Art Center-ում, այնպես որ գնեք տոմսերը, որպեսզի գաք ու վայելեք Women's Club-ի համերգը։ Շնորհակալություն։ Իմիջայլոց, մենք արդեն որոշել ենք ով ում հետ է քնում։ Քնում թե մնում։ Մնում են, քնում են։ Բոնի արիստե ազիս։ Օգնացեք եք իմ հետ։ Արի, գնացեք շարը։ Բարով է։